Միագույժն է այս հանրապետությունում, որը իր ասածի տերն է, 122 տարի ապացել է այդ։ Հավատում եմ ինչի համար, որովհետև եթե հայ ինտերտիրագեն չլներ դաշնակցությունը, հայը կորած կներ։ Իմ տղան դաշնակցության դրոշի տակ գիտեք որ զոհվեց եւ ճիշտ արեց։ Գեներալ լեյտենանտ Արտուր Աղաբեկյանը ևս դաշնակցության դրոշի տակ է կռվել Հադրութում, Ասկերանում, Մարտակերտում, Քելբաջարում։ Արցախյան գոյամարտին մասնակցած ամեն 8-րդ դաշնակցականը զոհվել է, որովհետև առաջին հարվածը կուսակցությունն իր վրա է վերցրել, ասում է։ Ու ավելացնում, հայ մարդը ամեն անգամ սեղան նստելիս մաղթում է, որ իր երեխան լավ ապրի։ Ձեր երեխան վաղը լավ ապրելու է միայն ու միայն այն դեպքում, եթե դուք ունենաք դաշնակցական իշխանություն, հավատացեք ինձ, եթե ուզում եք ունենաք լավ ապագա, վաղ առավոտյան արթնացեք, թակեք ձեր հարևանի դուռն ու ասեք, այլ ընտրանք չունենք, եկեք գնանք ու մեր ձայնը տանք դաշնակցությանը։ Դաշնակցության ու ժողովրդի կենսագրությունը նույնն է արդեն 122 տարի, ասում է Գերագույն մարմնի ներկայացուցիչը, երբ վիճակը ծանր է եղել, ելքը միասին են գտել։ Վստահել ենք դաշնակցությանը, ունեցել ենք պետություն, ստեղծել ենք ոչինչից, սրոյից, մոխիրներից առնող հանրապետություն։ Վստահել ենք դաշնակցությանը, պահպանել ենք հայությունը, այն ժամանակ, երբ որ դաշնակցությունը օտարված էր, անգամ Հայաստանում չէր։ Վստահեցինք դաշնակցությանը եւ մենք մեր ազատամարտը հաղթեցինք։ Այժմ օրախնդիր է պաշտպանել գլխավորը, ընտրելու իրավունքը։ Ռուստամյանը համոզված է, ոչ մի իրավունքից հնարավոր չէ օգտվել, եթե ընտրականը պաշտպանված չէ, ու կոչ է անում ընտրել ում ուզում են, միայն թե առանց ընտրակաշառքի։ Աննա Բալյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։